Ցավակցական ուղերձ։ Շահումյան կազմակերպությունը խոր ցավով եւ անկեղծ վշտակցությամբ հայտնում է իր ցավակցությունը Մասիսի ընտանիքին, հարազատներին, ընկերներին եւ բոլոր մտերիմներին։ 2026 թվականի մայիսի 5-ին ստացանք Մասիսի մահվան բոթը։ Մի կորուստ, որը ծանր ցավով դրոշմվեց մեր հիշողության մեջ։ Մասիսը ծնվել էր 1946 թվականի օգոստոսի 4-ին, Իրանի Նոր Ջուղա հայկական թաղամասում, ազգային ոգով ու հայկական արժեքներով հարուստ միջավայրում, որն էլ ձևավորեց նրա նվիրված եւ հայրենասեր կերպարը։ Նա իր ամբողջ կյանքը նվիրեց իր ժողովրդին, մայրենի լեզվին եւ հայկական մշակույթին։ Նրա համար հայոց լեզուն ինքնություն ու հոգեվոր արժեք էր, իսկ մշակույթը՝ պահպանման արժանի պատասխանատվություն։ Տարիներ շարունակ նա ծառայել է Հեսսենի հայ մշակութային վարչությունում, որպես վարչության անդամ եւ նախագահ, ինչպես նաեւ ակտիվ գործունեություն ծավալել Գերմանիայի հայ կենտրոնական խորհրդում, իր ներդրումն ունենալով համայնքային կարևոր հարցերում։ Մասիսը այն մարդկանցից էր, որոնց ներկայությունը վստահություն էր ներշնչում։ Նրա ազնվությունը, համեստությունն ու նվիրվածությունը խոր հետք են թողել բոլորի հիշողության մեջ։ Այսօր նրա բացակայությունը մեծ կորուստ է, սակայն նրա թողած արժեքներն ու գործը շարունակելու են ապրել մարդկանց հիշողություններում եւ սրտերում։ Մեր ամենախոր ցավակցություններն ենք հայտնում նրա ընտանիքին եւ բոլոր մտերիմներին։ Թող նրա հոգին խաղաղությամբ հանգչի։ Շահումյան կազմակերպություն, Գերմանիայի մասնաճյուղ։ Մայիսի 9, 2026։